Հետակային հարաճիգադարի դերով սեպը էլի ձեզ բերի այստեղ և ձեզ գրգին լսեմ և գրգին իմ օրհնությունը պաշրեմ ամենքիդ։ Հիմա միասին հայր մեր ասենք, միասին։ Հատասան եմ միասին։ Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր Հորեքինս ես, Սուր գերությանում քո, Եկես արկայություն քո, Գերություն կամ քո, Որպես երկինս երեկրի, Սաց մեր անապածոր, Դուր մեզ այսոր, Երթով մեզ պատիս մեր, Որպես եր մեր կոմուներոց պատահանած, Եր մի տանիս մեզ իպործություն, Այր պրկյած մեզ իշարե Ամեն։ Որի վրա ես ինչ կա, առանանին նգարը չէ, եր դակ ինչ կրված է, ավո արդեն, իմ անում ես, ակլիրը կարտավ, այո, տպրծում չովորում ես, այլ լավ, արդեն է, համեն ինչ է, համեն, գարեն, ավրեն, առա, գրտեք ու դուր սեգեք մոսը շարվեք, շուտ, հսում շարվեք, այո, Շուտ առակ առակ մոլեցեք, սերկը։ Сережи. Yeah.